Հարցս ուղղում եմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն վարչապետ, քիչ առաջ դուք ներկայացնում եք Հայաստանի Հանրապետության կառավարության 2025 թվականի ծրագրի, կառավարության ծրագրի 25 թվականի կատարման ընթացքի վերաբերյալ զեկույցը, որի ընթացքում ընդդիմությունը բացակայում էր դահլիճից։ Հիմա արդեն ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի փուլն է, եւ որի ընթացքում եւս ընդդիմությունը բացակայում է դահլիճից։ Ես այս ընթացքում փորձել էի վերհանել վիճակագրություն եւ պարզվում է, որ մինչ այս պահը 8-րդ գումարման ազգային ժողովի բոլոր նիստերի մոտ 43%-ից հարց ու պատասխանների այս փուլից ընդդիմությունը բացակայել է եւ պարզվում է, որ խորհրդարանական կառավարման պետությունների առնվազն այս պետությունների շրջանակում նմանատիպ վիճակագրությունը եզակի է եւ կան պետություններ, որտեղ կա նման պրակտիկա, բայց հիմնականում սա արտահայտվում է կոնկրետ բոյկոտի տեսքով, որը հետևողական է եւ կոնկրետ ինչ-որ ժամանակահատված է ենթադրում։ Այստեղ մենք չունենք հետևողականություն եւ ընդդիմությունը որոշ ժամանակ բացակայում է, հետո ինչ-որ նիստերի ոչ պարզ պատճառներով ներկայանում է, հետո էլի բացակայում է եւ այստեղ իսկապես դժվար է տրամաբանություն գտնել եւ պետք է նաեւ հաշվի առնենք, որ այս հարց ու պատասխանը կարևորագույն գործիքներից է ընդդիմության կողմից եւ խորհրդարանական վերահսկողություն իրականացնելու համատեքստում եւ նաեւ պետք է հաշվի առնել, որ այս քաղաքական ուժը որոշել է մասնակցել ընտրություններին, հայտ է ներկայացնել եւս մեկ անգամ մասնակցելու եւ հայտ է ներկայացնել իշխանությունը ստանձնելու, ինչու պետք է ընդհանրապես մեր ժողովուրդը այս քաղաքական ուժին ձայն տա, ես կուզեի ձեր կարծիքը։ Արդեն կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք պարոն վարչապետ։ Շնորհակալ եմ պարոն Աղաջանյան հարցի համար, ես ձեր հարցին կպատասխանեմ ուղիղ։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ոչ միայն ձեր նշած ուժին, այլև ընդհանրապես պատերազմի եռագլուխ կուսակցությանը ձայն տալու որևէ պատճառ չունի։ Եվ ընդհակառակը ունի բազմաթիվ պատճառներ, մեկը մյուսից հիմնավոր, այդ ուժերին ընդհանրապես ձայն չտալու, որովհետև քվեարկել այդ ուժերից որևէ մեկի օգտին, դա նշանակում է քվեարկել ինքդ քո դեմ։ Հարցի առաջին մասի վերաբերյալ ես կարող եմ հետևյալը ասել, ես իմ օրինակ կարող եմ բերել, ես 6 տարի անցկացրել եմ ազգային ժողովում, նստած եմ եղել այնտեղ, ես չեմ հիշում մի հարց ու պատասխան, որ ես բաց թողած լինեմ։ Եթե ինչ որ հատուկ հարգելի առանձնահատուկ պատճառ չի եղել, եւ չեմ զարմանա, եթե պարզի որ ոչ մեկից չեմ բացակայել հարց ու պատասխանից, իսկ այդ բացակայությունը մի բանի վկայությունն է, այդպիսով նրանք ընդունում են իրենց պարտությունը այս քաղաքական երկխոսության մեջ եւ կարծում եմ նաեւ մյուս կողմից էլ կամաց վեշերը հավաքելու process-ի մեջ են ազգային ժողովից։ Արձագանք Ես ամբողջությամբ կիսում եմ ձեր դիտարկումները, պարոն վարչապետ, ես կուզեի ավելացնել հետևյալը, դուք տեղյակ եք, որ ընդհանրապես առհասարակ քաղաքական երկխոսության համատեքստում եւ ընդդիմություն իշխանություն երկխոսության այս ամբողջ ժամանակահատվածում այդ նախկին ներկա թնջուկը մշտապես մեզ ուղեկցել է եւ օբյեկտիվորեն մեր հասարակության առնվազն մի մասը հոգնել է այդ երկխոսությունից, ես ուզում եմ կոչ անել մեր ժողովրդին, որպեսզի կամ ասել, որ ընդհանրապես այդ թնջուկից դուրս գալու միակ ձևը զրո ձայն տալն է այդ ընդդիմությանը, որովհետև մենք ստիպված կլինենք հաջորդ 5 տարիների ընթացքում նույն շրջապտույտի մեջ լինել եւ պետք է մեր ժողովուրդը հետեւություն անի դրանից։ Շնորհակալություն։ Դե գիտեք, ասում եք ժողովրդի մի մասը հոգնել է, մենք ենք հոգնել, ինչի ժողովրդի մի մասը, որովհետև դա նաեւ մեզ հնարավորություն չի տալիս մեր ասելիքը ամբողջական ներկայացնել եւ մեր ասելիքը ասել, ընդ որում ուզում եմ ընդգծել, որ պատերազմի եռագլուխ կուսակցությունը ամբողջությամբ նախկինների
նախկիններից բաղկացած կուսակցություն է եւ այսօր ընտրություններին մասնակցող եթե օրինակ նայենք երեք հիմնական երեք պատերազմի եռագլուխ կուսակցությանը Հայաստան դաշինքը, Ուժեղ Հայաստան կուսակցությունը, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, որ ցանկը նայում ես ինչա, ոնց որ խառնածլն են ու բաժանածլն են։ Այսինքն նույն մարդկանց շրջանակը խառնած բաժանած։ Ուժեղ Հայաստան այդ Սերժ Սարգսյանի, Թևնա Ռոբերտ Քոչարյանի թևի մի մասի հետ եւ դա ակնհայտ է, այսինքն ըստ էության հանրապետականները իրենք էլ դա չեն թաքցնում եւ նաեւ կոնկրետ մարդիկ են ներգրաված դե Հայաստան դաշինքը չգիտեմ նույն անունով են հանդես գալու թե ուրիշ անուն են ընտրելու պարզա այս նույն արտահայտությունն է ընդ որում այս դաշինքի մի հատվածը հիմա տեղավորված է Ուժեղ Հայաստանում մյուս հատվածը տեղափոխվել է Բարգավաճ Հայաստան այսինքն հիմա որ ասում ենք պատերազմի եռագլուխ կուսակցություն կարող ենք նաև ստորակետ այն է նախկինների եռագլուխ կուսակցություն որովհետև ակնհայտ է որ նախկինների վերաձևակերպման փուլ է հիմա նրանք ովքեր տեսեք մենք չենք կարող խուսափել նախկին ներկա բանից թեմայից երբ խորհրդանի երկու ընդդիմադիր խմբակցությունները նախկինների ներկայացուցիչներն են ես էլի ասում եմ այդ շանսը կա Ուժեղ Հայաստան կուսակցությունը, Հայաստան դաշինքը եւ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը պարզապես չեն անցնում, չեն հաղթահարում անցողիկ շեմը եւ ես ուզում եմ ձեզ հավաստիացնել, որ հարցումները ցույց են տալիս, որ դա շատ իրատեսական է, խնդիր է մեր ժողովրդի համար լուծելու համար եւ մենք այդ էջը փակված ենք համարում եւ անցնում ենք հետագա մեր ռազմավարական ծրագրերի իրականացմանը, որը արտահայտված է Հայաստանի ինստիտուցիոնալ եւ տնտեսական վերափոխման դոկտրինի եւ ընդհանրապես իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ։ Ես կարծում եմ, որ սա լավ առաջարկ է Հայաստանի ժողովրդին, այդ բոլորին նստացնել նոյան տապան եւ բաց թողել բաց նավարկության դեպի համաշխարհային պատմության օվկիանոս։ Շնորհակալություն